Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, վստահ եմ այս համաժողովը մեծ հաջողություններ կունենա։ Եվ ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել խոշոր ամերիկյան ընկերությունների ներկայացուցիչներին, ովքեր այստեղ են՝ Papa John's Pizza-ն, Baskin Robbins-ը, Domino's Pizza-ն։ Մենք դեսպանատանը շատ լավ գիտենք տարածաշրջանում այս ընկերությունների ունեցած հաջողությունների մասին, եւ ուրախ ենք, որ այստեղ եք, որ դուք ցանկանում եք քննության առնել հայկական շուկան։ Կարծում եմ, ձեզ համար օգտակար կլինի այս համաժողովը կապեր ձևավորելու ներդրողների հետ եւ փոխշահավետ գործընկերություններ ձևավորելու համար։ Ես անհամբերությամբ սպասելու եմ հաջորդող նորություններին ու նաև ուրախ կլինեմ լսել ձեր նկատառումները, թե ինչպես մենք կարող ենք օգտակար լինել ձեզ գործարարներին Հայաստանում, Միացյալ Նահանգներում, ձեզ, ովքեր շարժիչ ուժ են հանդիսանում զբաղվածության, տնտեսության զարգացման հարցերում։ Շնորհակալ եմ բոլորիդ եւ հաջողություններ։ Մենք ունենք հրաշալի լավ պատմություններ բիզնես ծառայությունների եւ խորհրդատվության ոլորտում, ինչպիսին Grand Toronto-ն է, American Ameria Banking Group-ն է, կամ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, ինչպիսին Synergy-ն է, Altacod, Synopsys, Microsoft, Linkard System, National Instruments, Hylink, Mentor Graphics եւ Unicom. Ինչպես նաեւ ունենք շատ լավ պատմություն Մեգերյան Կարպետ ձեռագործ գորգիրի արտադրության ոլորտում։ Կա ներդրում Որոտանի հիդրոէլեկտրակայանների համալիրի գործարքի տեսքով եւ այսպես կարող ենք շարունակել։ Մենք նաեւ իբրև կառավարություն մի շարք նոր նախաձեռնություններ ենք սկսել եւ ակնկալում ենք, որ այդ նոր նախաձեռնությունների շրջանակում շատ ավելի կընդլայնվի, շատ ավելի կմեծանա հնարավորությունները ամերիկյան մեր ներդրողների ներգրավման, հայկական ներդրումներ Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրականացնելու, առևտրաշրջանառության ծավալները ընդլայնելու ուղղությամբ։ Ամերիկյան ներդրումները ոչ միայն պարզապես Հայաստանի տնտեսության համար անհրաժեշտ են տնտեսական ցուցանիշների տեսակետից, ներդրումների տեսակետից, աշխատատեղերի ստեղծման տեսակետից, այլ շատ կարևոր են բիզնես նոր մշակույթ ձևավորելու առումով, ինչը մենք չափազանց կարևորում ենք եւ ինչը ժամանակակից աշխարհում համարվում է բիզնես հաջողության կարևորագույն գրավականներից մեկը։ Ցանկացած բիզնես պետք է զգա իր պատասխանատվությունը՝ շրջակա միջավայր, սոցիալական ներառականություն, տնտեսական աճի կայուն հիմք։ Սրանք այն չափանիշներն են, որոնցով պետք է առաջնորդվենք եւ որոնք կարող են մեր երկրում բիզնես միջավայրում, ներդրումային միջավայրում մշակույթ ձևավորեն իդեմս ամերիկյան ներդրումների, թե Մեկոնոմիկայի նախարարությունը, թե Բիզնես Արմենիան, թե մեր համակարգի բոլոր կառույցները պատրաստ են ամբողջ ծավալով ներգրավելու այս աշխատանքների իրականացման հարցում։ Առևտրի նախարարության ենթակայությամբ փորձում ենք արտերկրում օգնել ամերիկյան ընկերություններին, որպեսզի բիզնես ծավալենք, եթե ես եւ դուք բոլորս միասին մեր անելիքը ճիշտ անենք, մենք փոխշահեկան եւ փոխշահութաբեր հարաբերություններ կգերտենք ոչ միայն ԱՄՆ-ի եւ Հայաստանի համար, այլ ամերիկյան եւ հայաստանյան ընկերությունների համար, եւ իմ նպատակն է հենց դա իրականություն դարձնել ֆրանչայզինգի ընդհանուր իրավիճակը, որում կան ներ ժամանակի ընթացքում մշակել են բիզնեսի այնպիսի հասկացություններ, որոնք համամարտկային ճանաչում եւ ընդունելություն ունեն, բայց դրանք իրականացվում են տեղերում, տեղական աստիճանում։ Ամերիկյան ընկերությունները նորարարությամբ, նորարար տեխնոլոգիաներով իրենց ապահովում են ամենում տնտեսական աճ, եւ հիանալի է տեսնել, որ այսքան հայաստանյան ընկերություններ ցկտում են ամերիկյան ընկերությունների հետ գործընկերություն հաստատել, քանի որ դա բարձրացնում է արտադրողականությունը եւ մրցունակությունը Հայաստանում։ Փոխշահեկան երկուստեք հաղթանակած դուրս գալու հնարավորությամբ ամերիկյան եւ հայկական ընկերությունների հարաբերությունները կարևոր են, համալիր են եւ զարգանում են ժամանակի մեջ։
Եվ կրկնեմ, որ միայն շահույթ չեն բերում, սրանք ավելի մոտ են բերում երկու երկրները։ Նկատել եմ մի բան, ամերիկյան ընկերությունները մի բիզնես չեն, իրենք կարևոր դեր, մի լրացուցիչ դերակատարում ունեն արտերկրում։ Իրենք բարեխիղճ կորպորատիվ կառավարման առաջատարներ են բիզնեսի էթիկայի, բնապահպանական պրակտիկայի, աշխատողների անվտանգության, համայնքի ներգրավման, որակի վերահսկողության մասին եմ ավելի վաղ նշել։ Այս ամենը գումարում ես և տեսնում ես, որ ամերիկյան ընկերությունները դա են բերում, դրանով են իրենք գրավիչ, դա է նրանց գրավչությունը, և իրենք շատ բան են տալիս շուկային, և իրենք որպես կանոն առաջատարներ են շուկայի զարգացման մեջ։ Ասեմ, որ կարող եք մեր վրա հենվել, հիմնվել ամերիկյան դեսպանության Երևանում, տարածաշրջանում ամերիկյան առևտրային ներկայացությունների վրա, կարող եք հիմնվել բիզնես հարաբերությունները զարգացնելիս, բիզնես հարաբերությունները խորացնելիս։